Տիկին Կարինե, ամսի 14-ը ո՞նց է որոշվել։ Մեկ ամիսը պահելով ավելի շուտ չէ՞ք դուք նամակներ գրել։ Ապրիլի 14-ին չէ, որտեվ հազիվ էլ այդ ժամանակ պատասխանները մենք ստանանք։ Դրա համար համ էլ եռամսյակը, որ մարդիկ իրանց Նամակի վրա մեջ էլ 5 ֆոկուս խումբ է, ամեն մեկի հետ մինիմում կեսօր կնել ես։ Մի բան ասեմ, էլի, արդեն մեկ ժամ է մենք ակցիա լուսաբանում ենք, բայց ոչ հեռուստադիտողը, ոչ իշխանությունը, ոչ էլ մենք չհասկացանք։ Ի վերջո, ձեր պահանջը եթե չկատարվի, դուք ինչի եք ընդունակ, ինչ եք պատրաստվում անել։ Ընթացքը ցույց կտա։ Ընթացքը ցույց կտա։ Ընթացքը ինչ։ Չէ, հիմա տեսեք, մենք ձեր հարցին ոնց պատասխանենք։ Եթե էկոնոմիկայի նախարարը, Ասա չենք պատրաստվում մի րոպե, եթե էկոնոմիկայի նախարարը մեր հետ հանդիպում ունի, որը պետք է նշանակի, մենք ինչին պետք է պատրաստվենք։ Էկոնոմիկայի նախարարը ձեզ հանդիպել է, ասել է, որ դա իր ոլորտը չի։ Չէ, բայց նաև վերցրել է Բայց նաև համարները, հեռախոսահամարները, հանդիպում պետք է ինքը ունենա։ Հերթական հանդիպումները քննարկել, որ ինքը մեր առաջարկները պատրաստի։ Ժողովուրդ ջան, ասենք դրանց Կարող է այսօր ինքը գնա հարցնի իրան, ասեմ, որ ինքը պատասխանատու է։ Բաց նամակով դիմենք, օրինակ մենք նրա հետ էլ համաձայն չենք, որ մեր մյուս քաղաքական ուժերը, բացի, չէ, բացի Հանրապետական կուսակցությունը, նրանից առաջ իհարկե իրանց նախագահ Արամ Սարգսյանը ասել էր, որ մենք մեր մեջը կամ մինիմում սենց էր ձևակերպել, այսինքն ինչ որ մարդիկ գործակալական ցանցով մեզի ղեկավարում են։ Հանրապետություն կուսակցությունը։ Հանրապետություն։ Արամ Սարգսյան։ Ես ինչ ասացի, սխալ ասացի։ Հա, Վազգեն Սարգսյանի եղբոր մասին ա խոսում։ Իրանք հետո մենք տենց մի քիչ իր ասածին անդե, հետո իրանք հանդես եկան, որ դրան դեմ են։ Բայց մյուս քաղաքական կուսակցություններն էլ պետք է իրանց դիրքորոշումը հայտնեն, վերջին բոլորը ունեն իրանց ծրագրերում ՀՄՑ զարգացում, այսինքն իրանք պետք է հայտնեն, օրինակ մասնավորապես այն ընդդիմությունը, ով որ ազգային ժողովում է, իրանք կարան ու ասեմ մեզնից անկախ, իրանք անցյալ անգամ իրանց հետ Ուզում եք, որ ձեզ խոստումներ տան, ասեն, Չէ, խոստում պետք չէ տան, ասենք եթե իրանց դիրքորոշումը հայտնեն, ասենք այդ նույն օրենքով կարան մտնեն ազգային ժողով կասեցման։ Մեր պահանջը վերանայեն օրենքը։ Առաջին հերթին կասեցնեն եւ փուլ առ փուլ քննարկեն բոլոր բնակավարները, այնպիսի դաշտ ստեղծեն, որ գործատուն էլ սիրով վճարի այդ հարկը, չսպասի, որ իրան գան տուգ անեն, սիրով վճարի եւ ավելի հաճույքով մենք վճարենք, քան մեզ պարտադրեն։ Պետք է ստեղծեն այդպիսի դաշտ, որ բոլորս էլ հաճույքով աշխատենք, ծաղկենք ու ոչ թե մտածենք, վայ, այսօր հարկային եկավ։ Մեր ամբողջ ժամանակը մենք տրամադրում ենք հարկայինին։ Բնականաբար ծաղկելու տեղ էլ չկա երկրում։ Ամեն պայմաններ ստեղծում են, որ մեզ վնասեն, բայց մենք փորձում ենք դեռ գոյատևել, աշխատել, ապրել։ Որ նայեք, բանկերով էլ կարող եք նայել, ասենք ԱՁ-ները ինչքան վարկեր ունեն, որ նենց նայեք, կտեսնեք էլ օրեկան քանի ԱՁ է բացվում, բնականաբար դեպորտների տակ եղած հայեր կան, դրսից գալիս են, սկսում են նոր բացվել, չիմանալով, մտածելով։ Դա բնական է, փորձում են կայանալ Հայաստանում։ Դրա համար դուք էլ կարաք այդ ամբողջ վերլուծությունը նայեք, դուք էլ մեկնաբանեք։ Իրանք պետք է նայեն օրենքը, վերանայեն օրենքը, որովհետև օրենքը հենց նենց չեն հանում։ Օրենքը քննարկումով են հանում, գործատուի հետ են քննարկում, որն է ճիշտ, որ ինքն էլ սիրով այդ հարկը վճարի։ Հետո քննարկում են։ Հա, դե մեր երկրում տենց է, բնականաբար ամբողջ աշխարհում հակառակ է, մենք միշտ հակառակին ենք գնում։ Հետո սա տանելու է շատ բարձր թանկացման, նաև մեզ պետք է միանան վարսավիրանոցները, մեզ պետք է միանան ռեստորանները, որը թանկացել է, բոլոր բնագավառում է թանկացել։ Կարելի է ենթադրել, որ ապրիլի 14-ը լինելու է ձեր վերջնական այսպես ակցիայի։ Չէ, չեմ կարծում, այսինքն իրանց ճանաչելով չեմ կարծում, որ կարող է լինի ապրիլի 14-ը, դե բնականաբար արդեն կորոշենք ինչ ձևերով պայքարել, հա, ինչ սցենարով պայքարել, էլի։ Հնարավոր է փողոցներ փակեք, չգիտեմ։ Դա էլ է հնարավոր, դե հիմա արդեն ապագան է ցույց տալիս ինչ կանենք։ Չգիտենք ինչ ձև, կարող է եւ ապրիլի 14-ին մինչեւ հասնելը մեզ ընդունում են կամ ինչ որ հարց է քննարկում։ Հիմա մենք հայտարարություն անենք, վայ, գիտեք, մենք փողոց ենք փակելու, բայց չհասնի դրան։ Հա, բայց ով գիտեր, որ այս տեսակի հարկ կունենանք մենք։ Հա։ Հիմա ինչ իմանանք վաղը ինչ կլինի։ Շնորհակալություն։ Հաջողություն ձեզ էլ ենք շնորհակալ, հարգելի լրագրողներ, լավ մնացեք, շնորհակալություն ունենք։